Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Միաբան Զավեն Աբեղալյազիչյանը պաշտպանեց իր վարդապետական թեզը հոգեբանական գիտելիքների կարևորությունը հոգևոր հովվի ծառայության մեջ թեմայով։ Հայր Զավենը քահանայական օծումից հետո Միացյալ Նահանգներում ուսումնասիրել է խորհրդատվական հոգեբանություն և ստացել մագիստրոսի կոչում։ Եղել է Սունյաց թեմի փոխառաջնորդ, հոգևոր սպասավորությունը շարունակել է Հնդկաստանում իբրև հոգևոր հովիվ և հայոց մարդասիրական ջեմարանի տեսուչ կառավարիչ։ Այժմ Սինգապուրի, Միանմարի և Բանգլադեշի հոգևոր հովիվն է և նորին սրբության ներկայացուցիչը ծայրագույն արևելքում։ Ներկայացված գիտական աշխատանքում Զավեն Աբեղան առաջարկում է միջանձնային հարաբերությունների և հոգեխնամատարության հարցում օգտվել նաև գիտական հոգեբանության նորագույն նվաճումներից։ Չստվերելով աստվածաբանության և ծիսագիտության գիտելիքների կարևորությունը, սա նաև մի ասպարեզ է, որի միջոցով հոգևորականը ավելիով արդյունավետ կլինի իր համայնքի հոգեխնամատարության հարցում։ Ընդդիմախոսը պետական մանկավարժական համալսարանի գիտահիտազոտական կենտրոնի տնօրեն հոգեբանական գիտությունների դոկտոր Կամո Վարդանյանն էր։ Նրա կարծիքով մարդիկ առաջնորդվում են ոչ թե գիտական հոգեբանության, այլ կենցաղային գիտելիքներով, բայց արդյունավետ գործունեություն իրականացնելու համար առավել կարևորվում են օբյեկտիվ հոգեբանական գիտելիքները, որոնք ձևավորվում են միայն նեղ մասնագիտական ուսուցման արդյունքում։ Առաջին անգամ գիտական հոգեբանական առանձնահատկությունների, ինչպես նաև մեթոդաբանության իրականացում է տեղի ունեցել այդ աշխատանքում հոգևորականի գործունեության մեջ, և փաստորեն գործունեության արդյունավետությունը մեծ չափով պայմանավորված է գիտականությամբ, և առաջի անգամ մենք տեսնում ենք, որ նման աշխատանքում շատ կարևորվում է հոգեբանական գիտության դերը։ Կամո Վարդանյանի կարծիքով Զավեն Աբեղայի աշխատանքի գիտական նորույթը հոգեբանության խորհրդատվության մեջ աղոթքի, խաչի խորհրդի, մեղքի, մկրտության և հոգևոր ազատագրման վերաբերյալ սահմանումներ են։ Բանավոր պաշտպանությունն ընթացավ ակտիվ քննարկումներով։ Թեզն արժանացավ դրական գնահատանքի և քննիչ հանձնախումբը արժանի համարեց Տեր Զավեն Աբեղայազիչյանին ներկայացնելու մասնավոր վարդապետության աստիճանի տվչության։ Վարդապետական գավազանը Հայր Զավենը ստացավ նույն օրը Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում։ Սիրելի Հայսուրբ, այս պահից սկսած հայ եկեղեցվո Անդաստանում դուք քարոզիչ եք, վարդապետ եք, ուսուցիչ եք։ Հայ առաքելական եկեղեցու կուսակրոն քահանայության այս աստիճանը պահանջում է գիտական, մտավոր և հոգևոր հասունություն։ Վարդապետին վերապահված է ուսուցանելու, քարոզելու, շտկելու, հանդիմանելու և հայ եկեղեցու վարդապետությունը տարածելու իրավունք։ Նորընտրած վարդապետին առաջինը շնորհավորում է տվչության ծեսի խորհրդակատար հոգևորականը։ Մայրաթորի լուսարարապետ Հովնան եպիսկոպոս Հակոբյանը Հայր Զավենին մաղթեց ուժ, կարողություն և Աստծո հովանավորությունը։ Մայրաթորի միաբան ծայրագույն վարդապետ Հայր Շահե Անանյանը Հայր Զավենի դասընկերն է, միասին են ձեռնադրվել։ Նա ամեն անգամ ներհայեցողությամբ է մասնակցում այս ծեսին։ Վարդապետը միայն ուսուցիչ չէ բարի խրատական իմաստով, գիտական աստվածաբանական իմաստով, վարդապետը մի մարդ է, որ իր սրբված անձով կարողանում է օրինակ ծառայել մյուսներին և հետևաբար նաև սրբել նրանց, կյանքի ճիշտ ուղու վրա դնել։ Աստված կրկնակի և բազմակի անգամ շատացնի և Սուրբ Հոգու շնորներով լեցնի իմ ուղին, որպեսզի կարողանամ այս ինձ հանձնված վարդապետական գավազանը բարձր ճակատով և բարձր գլխով առաջնորդել իմ ժողովրդին։ Գավազանի տվչության հաջորդ օրը նորընտրած վարդապետին ընդունեց ամենայն հայոց կաթողիկոսը։ Վեհապարը շնորհավորեց Հայր Զավենին ասելով, որ հովվական առաքելությունից բացի ակնկալում է նաև մտքի և գրչի արգասավոր աշխատանք։ Վեհապար հայրապետը նաև վարդապետական լանջախաչ նվիրեց Զավեն վարդապետին և պահպանիչ աղոթքով օրհնեց նրան։ Անահիտ Դարփինյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։